Բարի ձեզ։ Հնարավոր է երկու բառով նկարագրել միջազգային իրավիճակը արձագանքները տնտեսական պատերազմներով կապված։ Ո՞նց գնահատեի։ Տեսեք, ես մի անգամ արդեն ասել եմ այս օրերին, հիմա կուզենամ մի փոքր ավելի այսպես ընդլայնվելով պատասխանել հարցին, առանձին արձագանքներ իհարկե անընդհատ կան, շատանում են դրանք, ավելի ակտիվանում են եւ այլն եւ այլն։ Բայց դրանք արդեն շատ կարեւոր չեն։ Ընդհանուր կոնտեքստը մեկն է։ Արևմուտքը եւ հատկապես այն ինչին անընդհատ այսպես տրադիցիոն կերպով Հայաստանում հղումներ են արել միջազգային հանրությունը, հասկանալով հիմնականում արևմտյան գործընկերներին, ամբողջությամբ եւ անվերապահորեն Հայաստանի կողմն է։ Ինչու չէր լինի իհարկե ամբողջությամբ Հայաստանի կողմը մշտապես հավասարակշռություն պահպանելով, այսպես ճակերտների մեջ հավասարակշռություն կշարունակեին, եթե լիներ կոնֆլիկտը միայն Ադրբեջանի եւ Հայաստանի դեմ, անգամ եթե Ադրբեջանն է հարձակվել, եւ գիտենք, որ Ադրբեջանն է հարձակվել, բայց միևնույն է արձագանքը կլիներ այսպես համահավասարեցված։ Հիմա համահավասարեցված չէ, որովհետեւ խաղի մեջ է Թուրքիան եւ նաեւ արդեն փաստ է, անհերքելի փաստ է, որ իսլամիստ ահաբեկիչներն են կռվում Հայաստանի դեմ, որոնց ցավոք սրտի Հայաստանում դեռևս շատերը կոչում են վարձկաններ, դրանք վարձկաններ չեն, դրանք իսլամիստ ահաբեկիչներ են։ Եվ այս երկու հանգամանքները, որոնք շատ լուրջ եւ շատ ծանրակշիռ հանգամանքներ են, չեն կարող արևմտյան պետություններին չբերել այսպես հայերին համակրելու եւ Հայաստանին համակրելու ճամբար։ Բայց հայտարարությունները են ինչպես Երբ ենք տեսնել հետևանքները, պարոն Մարտիրոսյան, ինչ է հետևանքներ կտեսնենք միայն այն պարագայում, երբ Հայաստանին զենք մատակարարվի կամ հնարավոր լինի հասնել նրան, որ ենթադրենք Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը հարկադրեն Թուրքիային դուրս գալ խաղից, որը ինձ շատ այսպես տրամաբանական չի թվում գոնե այսօրվա այս ժամի դրությամբ, որովհետև գիտենք, որ Թուրքիան դուրս է գալիս խաղից բավական ուշ, տեսել ենք դա Սիրիայում, տեսել ենք դա Իրաքում, եթե դուրս է գալիս խաղից եւ դուրս է գալիս միայն այսպես ոտնատեղ եւ հետք թողնելով եւ իր անկլավը ստեղծելով։ Եվ ինչպիսին էլ որ լինեն ճնշումները, եւ շատ հաճախ ճնշումների ուղակի չի ենթարկվում, դա թուրքական քաղաքականի կողմերից մեկն է, որ թուրքերը ճնշումների ուղակի չեն ենթարկվում, եթե դա բացառիկ ճնշումներ չեն եւ ուղակի ճնշումներ չեն եւ հատկապես Միացյալ Նահանգների կողմից չեն, կամ Ռուսաստանի վերջին շրջան, բայց ելի միևնույն է, նորից կրկնեմ, որ միշտ չէ որ անգամ այդ ճնշումներն են աշխատում։ Ամեն բան, եւ ես ուզում եմ սա շատ հստակ ասել, ամեն բան պայմանավորված է նրանով, թե ռազմի դաշտում մենք ինչպես կկռվենք եւ ինչ կանենք, եւ որքան առաջ կգնանք եւ ինչպիսի կորուստներ կպատճառենք թշնամուն։ Միայն սա է ամենակարևոր բանը։ Եվ ես ուզում եմ հիշեցնել մի օրինակ, պատմական առումով բոլորովին թարմ օրինակ, դա Սիրիայի քաղաքացիական պատերազմի օրինակն է, երբ ամբողջ աշխարհը Սիրիայի իշխանության դեմ էր, երբ Ուիլյամ Հեյգը Միացյալ Թագավորության արտաքին քարտուղարը, այսինքն արտաքին գործերի նախարարը հայտարարեց բացահայտորեն, ասեց this is a doomed regime, այսինքն սա դատապարտված ռեժիմ է եւ այլն, եւ տեսանք, որ նախագահ Ասադը եւ իր զորքերը Սիրիայի պետական բանակը չհանձնվեցին, չընկրկեցին, չնայեցին ոչ մեկի կարծիքին, չնայեցին թե ինչպիսի ահռելի, ահավոր եւ զորեղ ուժերի դեմ են իրենք միայնակ մարտնչում, որովհետեւ այդ ժամանակ իրենք միայնակ էին, դաշտում պայքարեցին բանակի ուղիղ կեսից ավելին զոհելով, սիրիական բանակի ուղիղ կեսից ավելին զոհված է քաղաքացիական պատերազմում։ Ոչ մեկի եւ ոչինչի բանի տեղ չդրեցին, գնացին անգամ արգելված միջոցների կիրառման, այսպես կոչված barrel bomber-ի, որոնք գիտենք, որ տակառային ռումբերն են, ուղղակի պարզ արտադրամասերում պատրաստված ռումբեր, որոնք ընդհանրապես թիրախային չեն եւ նետվում են բնակավայրերի վրա եւ ոչնչացում են լայն ծավալով այսպես տարածքներ եւ ուղղաթիռներից դա արեցին ահաբեկիչների վերահսկողության տակ գտնվող շրջաններում եւ վերջի վերջո ստացվեց մի իրավիճակ, երբ մի կողմից սիրիական բանակը չփլուզվեց եւ մյուս կողմից ահաբեկիչների եւ նրանց սատարողների ահռելի ճնշման ներքո Դամասկոսը հայտնվեց վտանգի տակ եւ այդ դեպքում միայն Ռուսաստանը տեսնելով, որ սիրիական զորքերը չեն հանձնվում եւ որ ինքը այստեղ հնարավորություն ունի ամրապնդվելու Սիրիայում,
մտավ խաղի մեջ եւ սկսեց ուղակի կործանել արդեն ահաբեկիչների բանակներին եւ այդտեղից տեղի ունեցավ բեկում։ Դա իհարկե արդեն բոլորովին այլ process է, բայց ինձ համար շատ կարևոր է Ռուսաստանի միջև խաղի մեջ մտնելու ընկած հատվածը, երբ սիրիական բանակը միայնակ իրանական որոշակի, բայց ոչ շատ լայնամասշտաբ աջակցությամբ պայքարեց աննկարագրելի ուժի դեմ, պայքարեց այսպես կոչված միջազգային հանրության սատարման դեմ եւ հայտարարությունների դեմ եւ կարողացավ կենթանի մնալ եւ հասնել հաղթանակի։ Հաղթանակը տրվեց չափազանց ծանր գնով, բայց ինչպես ասածներ ասում, ինքը այլ տեղ չուներ գնալու, ինքը մեռնելու էր այդտեղ։ Ես ուզում եմ մենք բոլորս հասկանանք, որ հայ ժողովուրդը, եթե չհաղթի այս պատերազմում, իսկ հաղթանակը պետք է լինի շատ մաքուր, հստակ հաղթանակ, դա չպիտի լինի զինադադար եւ նախկին ստատուս քվոյի ձևով այսպես հաստատում սահմանների, առավել եւս ոչ մեկի հետ չպետք է մենք պայմանավորվենք հենց մեր երկրի ներսում, որ ինչ է լինի ասելու ենք հաղթանակ, ոչ, հաղթանակ ունի հստակ ձևակերպում, դա թշնամու պարտությունն է, ռազմական եւ տարածքային պարտություն է։ Եվ հենց որ դա լինի, կարելի արձանագրել, որ մենք ունենք միակ եւ իսկական հաղթանակը, որը մեզ տալու է խաղաղության որոշակի երաշխիքներ։ Մենք հավերժական խաղաղություն երբևէ չենք ունենա, քանի ունենք այս երկու հարևանները։ Հիմա այս պայմաններում ամենակարևոր բանը միջազգային հանրությունը ինչ է անելու, ինչ չի անելու, կանի այն պահին, երբ տեսնի, որ մենք հաղթանակում ենք։ Եվ մենք պիտի ոչինչի չնայենք, ոչ մի բանի առջև կանգ չառնենք, մենք պիտի չմտածենք, ինչպես ենք մեզ դրսևորում ռազմի դաշտում, մեր ասպետական ռազմավարությունները եւ մարտավարությունները պետք է վերջապես մնան անցյալում, եւ մենք պետք է բոլոր հնարավոր եւ անհնար ռեսուրսներով թշնամուն ծնկի բերենք։ Այլ ընտրանք եւ այլ ճանապարհ մենք պարզապես չունենք։ Եվ եւս մի բան կուզենամ ասել, մի քիչ թեմայից դուրս, բայց նաեւ թեմային շատ առնչվող, վերջին օրերին հայտնվել են այսպես, չեմ ուզում քաղաքականացնել, բայց մարդիկ են, որոնք հստակ քաղաքական կողմնորոշումներ ունեն, որոնք մեղադրում են ինձ դրսից խոսելու համար, որովհետև հայտնի է, որ ես հիմա ԱՄՆ-ում եմ եւ հիմարաբար հիմարություններ են դուրս տալիս, թե եթե այդպես խոսում ես, եթե մեզ մղում ես պատերազմի, բայց ես պատերազմի չեմ մղում, ես ուղղակի փորձում եմ ոգևորել, որպեսզի հաղթանակ ունենանք եւ ուզում եմ ձեզ է պարզ, ինձ է պարզ, բայց որոշ հիմարների դա ուղղակի պարզ չի եւ ես ուզում եմ հասկացողների համար ասել, որ կան զուտ ֆիզիկական պայմաններ, որոնց չես կարող խախտել, կան հանգամանքներ, որոնք շատ արագ չես կարող խախտել եւ չես կարող հատկապես կոവിഡ്ի դարաշրջանում, այսպես Միացյալ Նահանգներից շատ հեշտությամբ անմիջապես հասնել Հայաստան, բայց պիտի ասեմ նաեւ, որ մեզանից յուրաքանչյուրը ունի խոսքի իրավունք, հատկապես մարդիկ, որոնց աշխատանքը եւ մասնագիտությունն է խոսքը, ինչպես ես, եւ մենք բոլորս մեր աջակցությունն ենք բերում մեր մասնագիտական կարողություններով եւ պիտի հիշեցնեմ, որ Սփյուռքը ահռելի աջակցություն է բերում, ես Սփյուռքի անդամ չեմ, ես հայաստանցի եմ, բայց ես երկար ժամանակ ապրում եմ դրսում եւ ապրում եմ դրսում նաեւ այն պատճառով, որ Հայաստանում հնարավորություններ չեն եղել ինձ համար որևէ կերպ մասնակցություն ունենալու որևէ գործընթացի։ Այնպես որ ուզում եմ ասել, որ սա էլ ասեմ ավարտեմ, ուզում եմ ասել, որ մենք կապ չունի թե որտեղ ենք, մենք պետք է միմյանց քաջալերենք եւ մենք պիտի հասկանանք, որ որևէ ճանապարհ, քան առաջ գնալը մենք չունենք։ Ես կարծում եմ դա բոլորը շատ լավ հասկանում են Հայաստանում։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, սկզբից կարծես թե Պենտագոնը, գոնե եւ Ֆրանսիան հաստատել են հանգամանքը, որ կրվում են ոչ թե վարձկաններ, այլ ահաբեկիչներ Արցախում, չէ՞, բայց կարծեք թե ոչ մի էական գործողություններ չեն բխում դրանից։ Այս ինչա ստանդարտ հայտարարություններ են, որ պետք է լիներ։ Այո, իհարկե, բայց ինչ էական գործողություններ պիտի լինեն, եւ Պենտագոնը, եւ բրիտանական ենթադրենք պաշտպանության դեպարտամենտը, եւ Ֆրանսիայի պաշտպանության նախարարությունը, եւ Ճապոնիայի պաշտպանության նախարարությունը բոլորն էլ շատ լավ գիտեն, որ թուրքական հովանու ներքո Սիրիայում կրվել են ահաբեկիչներ եւ ինչ են եւ կրվում են ահաբեկիչներ եւ ինչ են արել այդ պետությունները, որևէ մեկը ոչինչ չի անում, երբ խաղացողը, երբ ահաբեկիչները հանդես են գալիս կշիռ եւ ուժ ունեցող պետությունների հովանու ներքո, որևէ տեղ չեն արվում։ Օրինակ իսլամական պետություն, ահաբեկչական կազմակերպությունը ինքն իրենով դարձել էր պսևդո պետություն,
այսպես կեղծ պետություն, բայց ըստ էության գործող պետություն էր, փաստացիորեն ըստ էության, որտեղ տարածք ունեին, իշխանություն ունեին, պետական մեխանիզմներ էին կիրառում եւ այլն, բայց չունեին բացահայտ պետական հովանավորներ եւ ունեին հովանավորներ իհարկե եւ գիտենք որ Թուրքիան նույնպես աջակցում էր իրենց, բայց ստեղծված չէին առանձին մի վերծված պետության կողմից եւ հետեւաբար այդ պարագայում ստեղծվեց միջազգային կոալիցիա Միացյալ Նահանգների ղեկավարությամբ, ջախջախվեցին եւ Ռուսաստանը նույնպես դրանում դեր խաղաց։ Ադրբեջանի պարագայում Ադրբեջանը նավթագազային պետություն է, Թուրքիան տնտեսական խոշոր պետություն է, հիմա այստեղ չեմ նկարագրելու։ Բնականաբար բոլորս էլ գիտենք ինչպիսի ուժ ունի Թուրքիան եւ կոնկրետ ահաբեկիչների դեմ այսպես վիրահատական, վիրաբուժական հարվածներ որևէ պետություն չի հասցնելու հաստատ Ադրբեջանի տարածքում, որովհետեւ նրանք կռվում են Ադրբեջանի պետության կողմից։ Եվ Հայաստանը կարծում է պատժամիջոցներ դատարանբան այդպիսի բաներ էլ չեն լինելու, մինչև Ադրբեջանը չպարտվի։ Եթե հայկական կողմը հաղթանակ արձանագրի կամ օրինակ վերցնի Եվլախը վերահսկողության տակ, վերցնի Ադրբեջանի նավթամուղերը, գազամուղերը, ճանապարհները, հանգույցները կարևոր, եթե մինչև քուր Հայաստանին հաջողվի հասնել, կամ եթե Հայաստանին հաջողվի մի բան, որը ցավոք սրտի մեր հասարակության մի որոշակի հատված տգիտաբար ծիծաղի առարկա է դարձնում, բայց դա շատ իրատեսական է փլուզել Ադրբեջանը ներսից եւ տեսնում ենք որ արդեն հայկական կողմից ըստ էության հայտարարություններ արվում են ցավոք սրտի դա չի անում Հայաստանի ազգային ժողովը դեռևս չի անում Հայաստանի քաղաքական ղեկավարությունը հուսամ որ կանեն կոչ փոքրամասնություններին, բայց եթե դա էլ հաջողվի, ապա Ադրբեջանը կդադարի պետություն մնալ, կմնա միայն Աբշերոնյան թերակղզին, կտրողվի, կսկսվեն քաղաքացիական խժդժություններ, ակնհայտ է, որ ահաբեկիչների մուտք գործելով երկիր, նոր ահաբեկիչներ կգան այդտեղ հնարավորություններ տեսնելով, եւ սա բացառիկ հնարավորություն է Հայաստանի համար մեկ ընդմիշտ խնդիրը լուծել։ Եվ եւս մի բան ասեմ, Վարդան, Հայաստանում հիմա հնչում են ձայներ որոշ Ես չէի ասի, որ դրանք շատ են, ես կարծում եմ դրանք շատ քիչ ձայներ են, բայց ասում են, բայց մենք ունենք ռեսուրս, բայց Թուրքիայի դեմ ենք հիմա պատերազմում այսպես այնպես։ Ես ուզում եմ հիշեցնել, որ կան շատ փոքրիկ պետություններ եւ շատ փոքրիկ ժողովուրդներ, որոնք շատ խոշոր պետություններին եւ հզոր տերություններին հաղթել են։ Ես ուզում եմ հիշեցնել Վիետնամի օրինակը, թե ինչպես ամերիկյան ահռելի ռազմամեքենան մտնելով Վիետնամ եւ անընդհատ էսկալացնելով տարիներ շարունակ ուղղակի քաղաքներ, գյուղեր եւ ուղղակի ամբողջական շրջաններ ջնջելով աշխարհի երեսից կիրառելով քիմիական զենք, Napalm կիրառելով Agent Orange եւ այլն, massայական մահեր պատճառելով այնուամենայնիվ Միացյալ Նահանգները Վիետնամում պարտվեց։ Եվ դա ես նույնը կարող եմ ասել այդ Ֆինլանդիայի համար։ Այո, եւ Ֆինլանդիայում խորհրդային միությունը պարտվեց եւ հիշեցնեմ, որ ընդամենը 100 տարի առաջ Հայաստանի գրեթե մերկ մնացած բառից բուն իմաստով մերկ մնացած հանրապետությունը, առաջին հանրապետությունը դեռևս չկար, բայց արդեն հիմքերը ստեղծվում էին, այսինքն կորիզը դարձավ հանրապետության հիմքը, այդ մարդիկ գնացին եւ Սարդարապատում հաղթեցին Թուրքիային։ Մենք հաղթել ենք Թուրքիային։ Չի կարելի հիմա մտածել, որ մենք չենք կարող, ոչ մենք կարող ենք, հիշեք Սիրիայի օրինակը, հիշեք Վիետնամի օրինակը, հիշեք Աֆղանստանի օրինակը, որտեղ խորհրդային միությունը ջախջախիչ պարտություն կրեց։ Այդպես չի, զուտ թվաբանության մեջ չի խնդիրը։ Մենք տեսնում ենք հիմա անհավատալի մի բան, որ մենք գիտեինք, բայց մենք այնուամենայնիվ չէինք պատկերացնում դրա մասշտաբները։ Մենք չէինք պատկերացնում, որ մենք այսպիսի ռազմական ոգի ունենք, այսպիսի ուժ ունենք, այսպիսի անհնարինության հասնող հերոսականությամբ եւ առանց ընկճվելու կարող ենք մի բուր լինելով, չունենալով այն զինատեսակները, որը թշնամին ունի, պայքարել։ Բայց իհարկե ես կարծում եմ, որ պատերազմի հաղթական ավարտից հետո մենք շատ բան ենք ունենալու վերլուծելու, թե ինչու է այնպես, որ թշնամին այնուամենայնիվ ունի շատ ավելի տեխնիկական միջոցներ, քան մենք, եւ մենք կարող էինք դա ունենալ, այնպես չի, որ չէինք կարող։ Սրանք հարցեր են, որոնց մենք պիտի պատասխանենք, բայց հիմա ժամանակը չի։ Բայց սա ասում եմ ընդգծելու համար, որ անգամ այս պայմաններում մենք տեսնում ենք անհավատալի հերոսականություն։ Ես կարծում եմ սա հավասարազոր է Սարդարապատին եւ թերևս ինչ որ միտեղ անգամ ավելի։ Նույն Սարդարապատային վիճակում ենք։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է կարծում, ինչն է պատճառը, որ Թուրքիան հանեց F-16-ը տարածաշրջան, այս շրջանից եւ այլևս չի օգտագործում։ Եվ դրանից հետո մենք անընդհատ ինքնատիռ ենք խփում։ Չգիտեմ հաստատ է տեղեկատվությունը, որ հանել է թե ոչ, բայց կարծում եմ Թուրքիան փորձում է բավական
զգուշորեն manage անել, այսինքն կառավարել այն ճգնաժամը, որը ստեղծվում է իր շուրջ, մի բան մենք պիտի հստակ նկատի ունենանք, Թուրքիան ներքաշված է բազում կոնֆլիկտների մեջ տարածաշրջանում, Թուրքիան չունի այլևս բարեկամներ, բացի մի պետությունից, որը շատ կարևոր պետություն է տարածաշրջանում, Քաթարը, եւ կարծում եմ, որ իմիջիայլոց Քաթարի հետ հարաբերությունները Հայաստանը պետք է լավացնի, որպեսզի մի փոքր ավելի չեզոքացնի նաեւ Թուրքիայի գործոնը, Քաթարը շատ կարևոր պետություն է լինելով փոքրիկ պետություն, բայց չկենտրոնանամ դրա վրա, ընդհանուր առմամբ Թուրքիան չունի բարեկամներ, եւ Թուրքիան նաեւ ռազմական ներգրավվածություն ունի ամենուր։ Վերջի վերջո ռեսուրսները անսպառ չեն։ Նաեւ դիվանագիտական ռեսուրսների մասին է խոսքը։ Որևէ պետություն ունակ չէ մի քանի ճակատներով ակտիվ պատերազմներ վարել։ Հիմա Թուրքիայի ամենաակտիվ ներգրավվածությունը Ադրբեջանի տարածքով Հայաստանի դեմ է, երկրորդ ակտիվ ներգրավվածությունը Լիբիայում է, ներգրավվածությունը Սիրիայում է եւ անգամ Իրաքում։ Իրաքում մինչեւ այսօր թուրքերը ունեն օկուպացրած իրաքյան տարածքներ, որտեղ տեղադրել են փոքրիկ բազաներ։ Հիմա այս պայմաններում բնականաբար թուրքերը հասկանում են, որ շատ ավելի մեծացնելով լարումը, գոնե այսօրվա դրությամբ, ես չգիտեմ, վաղ կարող է իրենք մտածեն, որ մեծացնելը իրենց ձեռնտու է, բայց ես կարծում եմ, որ գոնե այս պահի այս ժամի դրությամբ իրենք մտածում են, որ կարող են եւ Լիբիայում ակտիվանալ։ Այսինքն բացառված չի, որ սաուդիները եւ էմիրացիները գեներալ Հաֆթարին իրենց մարդուն Լիբիայում սկսեն նորից շատ ուժեղ սպառազինել, որպեսզի Թուրքիայի զբաղվածության պայմաններում եւ Թուրքիան չի ուզում կորցնել ճակատներից որևէ մեկը։ Սա նոր ճակատ է Թուրքիայի համար ըստ էության։ Եվ մյուս կողմից կարելի է կարծել, որ թերևս կա որոշակի դիվանագիտական պայմանավորվածություն որոշակի կենտրոնների հետ, գուցե հայկական հոբ միջոցներով կամ ոչ միայն հայկական հոբ միջոցներով թուրքական օթանավները նույնպես խփելու եւ խոցել բառը ես չեմ սիրում, մի քիչ շատ քաղաքակիրթ լեքսիկոն ենք մենք կիրառում այս պատերազմում, հակառակորդ խոցել բան, միայն մենք ենք իմիջայլոց, որ ասում ենք հակառակորդ բառը, բոլորը ասում են չնա։ Անդրադարձել ենք, բայց նորից պիտի կրկնենք, բաներ կա, որ պիտի անընդհատ կրկնես, որ մտնի հոգեբանության եւ կիրառության մեջ։ Հիմա ես չեմ բացառում, որ կա այդպիսի պայմանավորվածություն եւ այդ պայմաններում Թուրքիան որոշել է F-16-ները այս պահին չկիրառել։ Մենք չգիտենք վաղը ինչ կլինի։ Մենք տեսնում ենք, որ անընդհատ ամեն օր Ադրբեջանը էսկալացիայի է գնում, ավելի եւ ավելի է բարդացնում իրավիճակը։ Հիմա արդեն հարվածներ կան ըստ ՊՆ հաղորդագրության այն ինֆրաստրուկտուրաների վրա, որոնք կարող են բնապահպանական աղետ հարուցել, տեսնում ենք, որ ռմբակոծում են Ստեփանակերտը, բավական լարված է իրավիճակը, ես վստահ եմ, որ մենք սա նույնպես կհաղթահարենք, բայց իրենք գնում են անընդհատ էսկալացիաների։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, ես ինչքանով հասկանում եմ, մեծ հաշվով աշխարհը սպասում է կամ այս կողմի կամ այն կողմի հաղթանակին, որ թեման փակի։ Ես ճիշտ եմ հասկանում այս վիճակը։ Միանշանակ այդպես է։ Միգուցե Հայաստանում դա շատերը չեն հասկանում կամ մեծամասնությունը չի հասկանում, բայց դա այդպես է։ Եվ աշխարհը ցանկանում է, որ Հայաստանը հաղթի։ Մենք այս պահին թեկուզ ասենք մակերեսով ինչ որ օգնություն է ստանում ենք ռեալ քաղաքական եւ ասենք ֆիզիկական դաշտում ունենք այդպես բան։ Քաղաքական դաշտում դիվանագիտական առումով զուտ համակրանքների եւ որոշակի այսպես ճնշման առումով թշնամու վրա տեսնում ենք, որ օժանդակություն ստանում ենք, Ֆրանսիան բավական ակտիվացել է, Ֆրանսիան ընդհանրապես Մակրոնի օրոք անսպասելի էր Մակրոնից, բայց տեսանք, որ իր իշխանության օրոք ինքը բավական ակտիվացրել է Ֆրանսիայի դերը ամենատարբեր տարածաշրջաններում, Լիբանանում, Աֆրիկայում, այսինքն Մերձավոր Արևելքի մասը Լիբանանը, հիմա արդեն Հայաստանում, սա շատ հետաքրքիր եւ կարեւոր զարգացում է եւ դրական հանգամանք է Հայաստանի համար։ Միացյալ Նահանգների պարագան շատ այսպես ոչ միանշանակ է, որովհետեւ այստեղ շատ ծանր իրավիճակ է, դուք ինքներդ գիտեք քաղաքական առումով սարսափելի քաղաքական պայքար է ընթանում, պետդեպարտամենտը բավական զբաղված է ամենատարբեր խնդիրներով եւ նաեւ ներքաղաքական որոշակի ներգրավվածություն ունի պետքարտուղարի շատ քաղաքական կերպար լինելու հանգամանքով պայմանավորված, այսինքն Միացյալ Նահանգները չի կարող օբյեկտիվ պատճառներից ելնելով շատ ակտիվություն ցուցաբերել, Ռուսաստանը շատ ակտիվ է, այսինքն Հայաստանը գտնվում է հիմա կիզակետում համակրանքի առումով քաղաքական արևմուտքի, զարգացած արևմուտքի ամբողջ համակրանքը անվերապահորեն Հայաստանի կողմն է։ Եվ հիմա ասեմ ձեզ հստակ, ինչ էլ անի Հայաստանը, ինչպիսի զինատեսակներ էլ կիրառի, ում դեմ էլ կիրառի Ադրբեջանի տարածքում, որ օբյեկտներին էլ հարվածի, Հայաստանը
Եթե մաքսիմում, ասենք այնպիսի մի բան անի, որը ընդունված չէ կոնվենցիաներով եւ այլն, անգամ այդպիսի պարագայում, ես դա չեմ քաջալերում, բայց ես ասում եմ, անգամ այդպիսի պայմաններում Հայաստանը իսկական իրական դատապարտման չի արժանանալու։ Հայաստանին ներվելու է ամեն ինչ եւ ամեն բան, որպեսզի Հայաստանը ապահովի հաղթանակ։ Մի կողմ թողնենք այդ դիվանագիտական խոսքերը, հայտարարությունները, որ չունի ռազմական լուծում, տեսանք, որ Մերկելը ասաց, դրանք ստանդարտ, այսպես անգիրարած արտահայտություններ են, որ անընդհատ ասում են, եւ պետք է հասկանանք, որ ռազմական լուծումը ընթացքի մեջ է։ Ադրբեջանը հայտարարում է, որ սա իր համար ռազմական լուծում է, Հայաստանը հասկանում է, որ սա ռազմական լուծում է։ Վստահ եմ, որ Հայաստանի բանակը գոնե դա հասկանում է եւ այդտեղ կասկած չունեմ, որ բանակը հասկանում է։ Ռազմական լուծումը ընթանում է։ Բոլորը ցանկանում են, որ այս լուծման մեջ Հայաստանը հաղթի։ Այսա երկու կարծիք լինել չի կարող։ Դրա համար մենք պիտի վստահ լինենք ու մի քիչ ուշադրություն դարձնենք, թե ով ինչ է ասում, որտեղ քաղաքականությունը, քաղաքական հայտարարությունները մի բան են, իրական մոտեցումները մեկ այլ։ Հիմա ձեր հարցի երկրորդ մասին անդրադառնամ շատ կարճ արդեն։ Ռազմական օգնություն ես չեմ կարծում, թե որևէ տեղից հիմա լայն մասշտաբներով գալիս է, միգուցե գալիս է ինչ-որ մի տեղից ես տեղյակ չեմ, որովհետև իշխանությունները չեն հայտարարում, բայց մենք կարող ենք ստանալ ռազմական օգնություն, ես արդեն բազմաթիվ անգամներ դա ասել եմ, Պարսից ծոցի մի շարք երկրներից, կարող ենք ռազմական օգնություն ստանալ, վստահ եմ նաև եվրոպական գոնե 1-2 պետություններից, ես որևէ կասկած չունեմ, որ եթե Հայաստանը շատ արագ, ակտիվ lightning rapprochement-ի կամ կայծակնային մերձեցման սկզբունքով, եթե շատ կտրուկ քայլեր կատարի, կարող է ռազմական օգնություն ստանալ նաև Չինաստանից եւ Հնդկաստանից։ Ոչ բացահայտ, բայց սրանք տարբերակներ են։ Ես չգիտեմ իշխանությունը ինչ է անում այս ուղղությամբ, ես հուսով եմ, որ սկսել են այս հարցադրումներին լուրջ վերաբերվել եւ եւս մի բան, հաղթանակի գրավականներից մեկը մեր, կարծում եմ պետք է լինի թերևս նոր ուղղության բացումը դեպի Թալիշստանի ուղղություն, որտեղ կարծում եմ Հայաստանի իշխանությունները պետք է գնան այսպես իրենց համար կամ ավանդաբար Հայաստանի քաղաքական մտքի համար անսովոր մի բանի եւ առաջարկեն անկախություն, անկախ պետություն եւ դաշնակցություն անկախ Թալիշստանի հետ եւ պետք է փորձեն ճակատի այդ հատվածով առաջխաղացում անել եւ Թալիշներին ոտքի քանել Ադրբեջանի դեմ։ Պիտի հասկանանք, որ այստեղ մենք խոսելու, բանակցելու որևէ բան չունենք Ադրբեջանի հետ։ Կամ իրենք պիտի կործանվեն, կամ մենք պիտի կործանվենք։ Եվ ասեմ, որ զինադատարը ես նախընտրում եմ իրենց բնականաբար, ասեմ, որ զինադատարը ստատուս քվոյի նախկինում եղած ստատուս քվոյի մինչ պատերազմական, մինչ այս պատերազմի, ասենք անգամ 1 օր առաջ եղած ստատուս քվոյի վերադարձը լինելու է Հայաստանի հաստատ ոչ հաղթանակ։ Դա հաղթանակ չի կարող լինել։ Հետևաբար մենք պիտի շատ կտրուկ գործողությունների գնանք։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, կապ այդքան հաջող չի, ես հուսով եմ, որ մեզ դիտողները ընդհանուր պատկերացում այնուամենայնիվ կկազմեն, հուսամ շուտով մենք նույնիսկ կհանդիպենք, բայց արդեն ավելի լավատեսական նոտաներով։ Ես եմ շնորհակալ։ Եղավ, շնորհակալություն, հաջողություն։